գնում ենք խանութ, որպեսզի առնենք մեր գնանք մթերքները, որպեսզի բացեցնենք շատ համեղ բաղադրատոմս։ Եվ մի քիչ հետո դուք տեսնեք։ Գնանք։ Մենք առանք, ուժը գնում ենք դուն, իչ պետք էր առանք։ Չող առանք դուրը։ Նվի, կան կաղցրվանքը առել է։ Իչ առանք, առանք էս։ Սայն շոկոլատ, սև շոկոլատ, թխվածքաբլիթներ, շրվող, լավ շրվող։ Բայց ինչ, կաղցր թե աղի լայֆ-հակ էլի ոնց է լինի առանց ձեփելու։ Էլ ինչ առանք, հա էփած խտացրած կա, էփած խտացրած։ Չի կարա հենց խտացրած լինի, պետք է անպայման էփած խտացրած կա։ Էս շատ անպայման է։ Մնացած բաղադրիչներն էլ արդեն տանում են։ Գնանք կպատրաստենք, կտեսնենք ինչ Եվ այսօր ձեզ ենք ներկայացնելու մի հետաքրքիր բաղադրատոմս, պատրաստելու ենք տորտ, կարելի այդպես ասել, առանց թխելու, ծառեցնելով, որի համար մեզ անհրաժեշտ են թխված քաբլիթներ, կաթնաշոր, անպայման եփած խտացրած կաթ, կաթնային շոկոլադ և սև շոկոլադ, ինչպես նաև կարա 100 գրամ թթված սիր։ Չենք մոռանում նաև բանանի մասը։ Անհրաժեշտ է 2 հատ բանան։ Եվ վերջում ձևավորելու համար կօգտագործենք նաև կակաո։ Վերջում կօգտագործենք։ Ինչ ենք անում հիմա։ Մանրացնում ենք թխված քաբլիթները բլենդերի մեջ։ Մի հատ ստոպ կտրած։ Բացում ենք մեր թխված քաբլիթների տուփը։ Մանրացնում ենք։ Սի ավերի հեշտ լինի, հետիստվով ուրիշ ավսել, դա ասպոր մեջի լուսնենք, ոտեմ ամբողջի չի տեղավորում է։ Չէ, կիչ-կիչ կարել է։ Դե հարի, ասկրում։ Կյած ճացա։ Այո։ Դե հարի, պարում։ Մանրացավ և միշ հոգրացավ լազմերով։
Հաջորդը վերցնում եմ 150 գրամ կարակը, տեղադրում միկրոովնով կա։ Կարող նաև պլիտայի վրա հալածնել, ոչ մի տարի։ Եվ հալածնում։ Կարակը փնթի ձևով հալածնելուց հետո այն ավելացնում ենք մեր մասայի մեջ։ Շատ յուղ դա։ Չափից դուրս յուղ դա։ Այդ հիմա որ խառն է։ Նորմալ խառնվել է արդեն, մենք որոշեցինք տոպրակները ամանի մեջից հանենք, որովհետև այնտեղ հարմար չէր լինի, քանի որ պիշիվոյ պրիոնկա չէր, ինքը քիչ չէր կպնելու ափսեն, բայց հանգարելու էր։ Ասենք որ հիմա շատ համեղ օտեր են գալիս, ուղղակի չենք պատկերացնի։ Հիմա պետք է փորձենք այստեղ տեղավորենք ու լավ սեղմենք։ Դու լցրու ես սրանով կսեղմես, էլ այս կաղը որ ապակյայա ինքը լավ չլինի։ Չէ, լավ ծղում ահա ոնց։ Չէ, որ դու սեղմեցնես։ Ես դատարկեմ քիչ-քիչ արա։ Չէ, դու դատարկես։ Ամբողջը դատարկեմ։ Դե պետք է պատերով էլ չէ բարձրանացնել կողքերով։ Հա, չէ։ Անպայման։ Հա, պետք է այս կողքերով էլ բացենք։ Ամբողջությամբ չէ, բայց մի քիչ հա։ Ետ։ Ես էլ ասում հա։ Գլինի ես էլ գթալով միջամտեմ։ Քանի որ կալակի հետ խառնված է եւ շատ կպչուն մասա է դարել, շատ հեշտ է ուղղացնել։ Մի քիչ կողքերից վերև բարձրացնել։ Ուղղացնել։ Հիմա մենք պետք է տեղադրենք մեր այս մասան, սառնարան 40 րոպե, որպեսզի այն լավ սառի։ Վերջ, կարող ես կարող ես արդեն տեղադրես։ Քանի որ 40 րոպեն արդեն անցել է եւ մեր թխվածքաբլիտները լավ սառել են, ես տեսնում եք հավաքարի։ Հիմա ասում ենք երկրորդ էտապի պատրաստման, պետք է հալեցնենք 90 գրամ դառը շոկոլադ եւ 50 գրամ կաթնային շոկոլադ։ Անելու է կային, բայց դեռ բանալը ոնց է։ Այդի գոլոշը վրա ենք հալեցնելու։ Հերթով ենք անում։ Թե երկուսը միասին կարող ենք հալեցնել։ Քանի գրամ։ Իրականում պատրաստելը բավականին հեշտ է, ուղղակի ժամանակատար է, որտեղ 2 անգամ 40 րոպե պետք է ծանրանալու։ Հետ է մենք շոկոլադի խորրդի, ես է ուտնի շուր, այլին է։ Ես է ուտնիս և միր ժղտում եք, լավ չեր է։ Հետո կնայես։ Ինչ է ավելը։ Ինչպես ասում եք, մասան դարձավ համասեր, կարող ենք արդեն համել։ Գրամ թթվասեր։ Այս ամենը լավ խառնում ենք։ 50 կալորիականությամբ թթված հատ։ Բայց շատ շատ համել, հա։ Մենք չենք։ Այս ամենը լավ խառնելուց հետո սկսում ենք պատրաստի այս։ Լավ խառնելուց հետո արդեն շոկոլադը կսում ենք թխվածքաբլիտների վրա։ Ուզում եմ ամբողջությամբ կկսես, որ հետո էլի 40 րոպեով պետք է սառնարանում մնա։ Ես դուք եք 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 դ
սառը շոկոլադը, այժմ բացում ենք եփած խտացյաց կաթը եւ բարակ շերտով կսում ենք շոկոլադի վրա։ Հրինակ բացեցինք։ Հիմա բարակ շերտով ավելացնում ենք։ Պարզվեց, որ ավելացնենք հենց եփած խտացյաց կաթը։ Միջերինան 400 գրամ թթվասերի կհարի, օյ 400 գրամ կաթնաշորը կհարի 50 գրամ թթվասերի հետ։ Ես կկտրատամ բանանները։ Ելինա։ Շատ հաստ չլինի, քանի որ ես այդքան էլ հավասար չէի կտրել, կանենք այսպես։ Իրականում սա չի երևալու, այնպես որ կարող եք տեղադրել ոնց ուզում եք բանանները, ոչ չի փոխվելու։ Եվ ինչպես տեսնում եք, մեր մասը շատ համասեր է եւ մենք լցնում ենք այն մեր առանց գնդիկների պետք է լինի։ Այո, դրա համար ավելի լավ գնի հանել են բլենդերով, հա։ Իսկ եթե որոշեք հանել քարքով, խորը չենք տալի, որովհետեւ հաստատ այսպիսի մասը չեք ստանա, այլ փորձել ենք։ Ու եթե թթվասերի քիչ լինի, կարող եք մի քիչ ավելացնել, մինչև մասան դառնա համազը։ Ու քիչ-քիչ արեք, որպեսզի լավ ստացվի։ Հիմա Իրինան այստեղ կքսի գեղեցիկ ամբողջ կակաոյի համար ինքը թվում է։ Չէ, լավ, նորմալ է, դե թեյի գտար վերցնենք։ Կակաոյը։ Ես մի փոքր ավելացնեմ, դու տես նորմալ է, թե չէ։ Այո, գիտես ինչի եմ ասում, շատ է։ Մենք արդեն ծածկեցինք մեր դեսերտ։ Հա, դեսերտը։ Դեսերտը կակաոյով, այժմ անցավ արդեն միշա եւ մեր դեսերտը սարել է եւ մենք արդեն կարող ենք անել եւ դնել գեղեցիկ ափսեի վրա։ Հիմա կտրենք։ Ահա եւ վերջ։ Ջեր վրա պահի։ Չէ, ոչինչ, թող դեսերտը սրտա։ Ահա եւ վերջ, մեր դեսերտը պատրաստ է։ Շատ ախորժելի տեսք ունի, շատ գեղեցիկ է ստացվել։ Իմ կարծիքով սա ամենալավ դեսերտն է կամ ամենալավ բաներ, որ ես ու Սիլիկը իրար հետ պատրաստել ենք։ Խորհուրդ եք տալիս, դուք էլ փորձեք։ Շատ հետաքրքիր համ ունի եւ մեզ թվում է, որ դա ձեր նույնպես դուք կգա շատ։ Եթե ձեզ դուր եկավ մեր այսօրվա վիդեոն, դրեք լայք եւ գրացեք իմ ալիքին։ Եթե դուք Եթե ուզում եք գնել այս շոպինգներից որևէ մեկը կամ նմանատիպ ինչ-որ շոպի, Instagram-ի անունը ես կտուղ եմ ներքևում։ Ստեսում։